Ահա Խաչատրյան ասում եք, որ հարցը վերջնականապես կլուծվի։ Իմ վերաբերմունքը գիտեք, թե այս օրենքի նախագծին, թե նախկինում գործող օրենքին։ Այն է, ես կարծում եմ, որ նման օրինակ օրենքները խրախուսում են դասալքությունը։ Այսինքն ծանր հանցագործություն արդեն համարվող, բարձրացվող պատիժը հնարավորություն է տրվում վճարի միջոցով ազատվելու։ Ասում ենք, խնդիրը լուծվելու է դրանով վերադառնալու են։ Մյուս տարբերակը պայմանագրային զինծառայության անցնելու, որպեսզի մենք կադրեր բերենք։ Դուք կարծում եք, որ օրինակ Կանադայում ապրող եւ 8-ից 10,000 դոլար աշխատավարձ ստացող ծրագրավորողը գալու է Հայաստան եւ 100,000 դրամով պայմանագրային զինծառայող դառնա, ֆիկտիվ 100,000 եմ ասում, մինիմալն եմ ես ասում։ Ոնց այս հարցը լուծելու հակառակը, մենք ավելի խորացնելու ենք դասալքության արմատները, որովհետև եթե մենք հանցագործությունը համարում ենք ծանր եւ դրա հետ մեկտեղ ազատվելու հնարավորություն ենք տալիս, լրիվ նման օրինակ զուգահեռ կարանք անցկացնենք, օրինակ ապօրինի շինարարությունը, երբ որ համայնքապետերը ասում են՝ դու գնա ապօրինի շինարարություն արա, այս ճանապարհը քեզ ցույց եմ տալի, հետո կգաս վճարը, կվճարես, ինքը օրինական կդառնա, քանի այդ համակարգը գործում է եւ նա է խրախուսվելու եւ դասալքությունն է խրախուսվելու։ Մենք պետք է մի հատ գիծ քաշենք ու հասկանանք, կամ մենք ուզում ենք, որ չլինի դասալքություն եւ եթե դա կա, դա խիստ պատժվի եւ այլ ընտրանք չլինի ոչ մի տեսակ, կամ ենք ընդունում ենք, որ մենք կարող ենք անընդհատ այդ կարմիր գծի շուրջ մանևրել, թողել, չթողել, ասել պետք է, այս մի իշխանությանը պետք է գա այդ մարդը, այն մեկին պետք չի այդ մարդը գա եւ օրենքը անընդհատ sense փոփոխվի։ Հարցս դա է, չեք կարծում, որ սա խրախուսելու է դասալքությանը, ոնց որ միշտ էլ խրախուսել է։ Միանշանակ ոչ, որովհետև նախկին կարգավորումները շատ ավելի թերի էին եւ պարզունակ, եւ եթե հիշում եք, ամեն ծառայողի զորակոչի համար վճարվում էր 200,000 դրամ, որը կազմում էր մոտավորապես 3.6 միլիոն դրամ եւ անձ ազատվում էր քրեական պատասխանատվությունից, բայց այս կարգավորումը չի խրախուսելու ինչու։ Նախ կրկնեմ, որ միջին ծանրության հանցագործությունից սա դարձավ ծանր հանցագործություն։ Սա ինչ է բերելու իր հետ։ Ձեր ասած ծրագրավորողը, որը որ Կանադայում է, գտնվելու է հետախուզման մեջ, այդ թվում միջազգային, եւ նա չվերադառնելու տարբերակ չունեն։ Այսօր տասնյակ հազարավոր այս հոդվացի այդ ոճով հետապնդվող անձինք չեն վերադառնում եւ պետությունը որևէ կերպ հնարավորություն չունի դրանց էքստրադիցիայի արտահանձման միջոցով բերել Հայաստանի Հանրապետություն։ Եվ դա բոլորը գիտեն, եւ այո, այսօր գործող նորմը դա ինչ որտեղ խրախուսում է, որ այդ մարդիկ շարունակեն այդ հանցավոր արարքները կատարել, բայց երբ որ դառնում է ծանր հանցագործություն, նրանք փախնելու տեղ չունեն։ Առաջին իսկ ռեգիստրացիայի հաշվառման, առաջին իսկ Երևանում դեպքում ցանկացած երկրում, իսկ այսօր այդ էլեկտրոնային իրավիճակը թույլ է տալիս, որ ցանկացած դեպքում անձը հայտնաբերվում, անձի որոնելության խնդիր չկա այս իրավիճակում, անձի բանը պատասխանության կանչելու մեխանիզմը շատ է հեշտանում։ Մյուս կողմից էլ պետք է հաշվի առնել, որ իրականության հետ պետք է հաշվի նստել։ Իրականում կան այդ մարդիկ եւ հազարավոր մարդիկ են, մեր հայրենակիցներն են, նաեւ կյանքի տարբեր խնդիրների բերումով հայտնվել են դրսում, չեն ծառայել եւ այլ եւ այլ, նաեւ այդ խնդիրը պետք է լուծել, բայց եւ երրորդ կողմը կա, այդ խնդրի լուծումով նաեւ օգուտ ենք բերում մեր բանակին։ Իրողության հետ մենք պետք է հաշվի նստենք։ Մենք կարող ենք, այո, դնել ծանր հանցագործություն եւ որևէ կերպ չհաշտվել որևէ լուծման հետ, բայց սա եւ բանակին օգուտ չի բերելու, եւ այդ անձինք տասնյակ տարիներ մնալու են հետախուզման մեջ եւ չեն կարալու այլ երկրներում տնտեսական գործունեություն ծառայել եւ այլ եւ այլ, եւ այլ մղումները իրականում, որ մարդ ուզում է հայկական բանակում ծառայի, գա եւ ծառայի, ազատվի քրեական պատասխանատվությունից, մնալու են օդում, ինչի թույլ չտանք, ինչի 1-2 անձի փոխարեն մենք վնաս պատճառենք ավելի շատ անձանց։ Կարծում եմ այս կարգավորումը նորմալ է եւ այլ տարբերակ չունենք։ Մենք պետք է հաշվի նստենք իրողությունների հետ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։